Ողջույն, իմ սիրելի տարուցիներ, հարգելի ծնողներ, մեր ամենաուժեղ, վաղվա մեր սահմանը պահող երեխաներ. Սպորտը, ֆիզիկական կուլտուրան պետք է մասսայականություն դառնա սահմանապահ, սահմանամերձ շրջաններում. Պետք է շենացնենք, դպրոցի քանակ ավելացնենք երեխաներով, մենք ձեր կողքին ենք ցանկացած պահի, ցանկացած ժամանակին. Այնպես որ հարգելի երեխաներ, հասկացեք, մենք բոլորս սիրում ենք ձեզ, ձեր համար ամեն ինչ անելու ենք, այսօր էլ ցանկանում եմ անվնաս մենամարտել, սա ընկերական հանդիպում է Տաուշի մարզի երեխաների համար, շնորհակալություն եմ հայտնում բոլոր ծնողներին, որոնք մեր կողքին են, որոնք մեզ հետ են, հաղթելու ենք եւ նմանատիպ միջոցառումներ կազմակերպելու ենք բոլոր համայնքներում եւ բոլոր համայնքներում էլ ամեն ինչ անելու ենք, որպեսզի մատաղ սերունդը ճիշտ դասվիրակվի, ուժեղ տղաներ տրտվեն, դառնան, որպեսզի մեր երկրի սահմանները պահեն ամուր։ Շնորհակալություն բոլորից։